Մեղուն և ավազակը Էրիկ Կարլ Հին ձարիմը խորոչին մեջ գար փեթակը ուր գաբրեր մեղումը եւ իր հետ գաբրեին շատ ու շատ մեղուներ Դակ արավոտը Երբ օդը լեցված էր ծաղիկներու անուշ փույրով, մեր մեղուն իր քույրերուն հետ միասին թերավ փեթագեն դուրս։ Խայթոցը եւ լեզուն։ Ծաղիկները փացին իրենց թերթիկները ընդունելով մեղուն։ Յուրաքանչյուր ծաղիկի մեջ գար փոքրիկ նեկտարի կաթիլը։ Մեղուն իր երկար լեզվով Ամբեց նեկտարեն բստիկ բաժինը Մեղուն ծաղիկի ծաղիկ թրավ հավաքելով անոնց նեկտարը Երբ բավարար հավաքած էր սկսավ վերադառնալ թեպի իր փեթակը Անոթի թրչուն մը խոյացավ անոր վրան եւ փորձեց որսալ զայն Փայց մեր մեղուն անգես շատ ավելի արագ էր Քիչ իդք մեղուն ծարավը սկաց Անթրավ թեպի լճակը ջուր խմելու համար Անոթի ցուգմը եւ քորմը փորձեցին զայն որսալ Փայց մեր մեղուն անոնց մեջ շատ ավելի արագ էր նաեւ Հետո թիթեռնիկ մաթևերը ծապահարելով մոտեցավ անոր Ուսա Եգուր խաղանք Եվ մեղուն ու թիթեռնիկը միասնապար բարեցին երկինքի մեջ։ Գարջ ժամանակ մյետք մեղունը սա։ Ես պետք է երթամ։ Փոքրիկ մեղուները պետք է գերագրվին եւ մեղրը պետք է ամփարվի։ Հին ծարին մեջի փեթագին շուրջը երուզեր գար։ Անոր մուտքին գեցած էր բահակ մեղուն։ Ու շաթիր եղիր, ասավ բահակ մեղուն մեր մեղուին։ Գսեն, որ ավազակ մը գա մեր մոդերը։ Փայց մեր մեղուն կարևորություն չդավ անորը սածին։ Ան բահակ մեղուին կովեն սողաց եւ մտավ փեթագը։ Ներսը գային մեղրամոմին փչիչներու շարանը։ Անոնց մե ոմանք լեցված էին մեղրով, որ մեղուները գսիրեին ուտել։ Մեղուները Մեղրը պատրաստած էին ծաղիկներուն նեկտարեն։ Այս ամբողջ նեկտարը որտեղ են գտար։ Հարցուցին մույս մեղուները։ Իմ բարս դիտեցեք եւ գկիտնակ, պատասխանեց մեղուն։ Եվ ան իր մեղվաբարը բարեց անոնց ցույց տալով ծաղիկներուն վայրը։ Ետքը ան դեսավ Թակուհի մեղուն Փեթագին մույս բաժնին մեջ Թակուհին սպաղած էր հավգիտներ աձելով Ան մեգական հավգիտ կածեր յուրաքանչյուր փչիչին մեջ Յուրաքանչյուր հավգիտեն պիտի ելեր փոքրիկ մեղումը որ թրթուր գոչվի Իր աձած հավգիտներու շատ էրեն արդեն դուրս եկած էին թրթուրները Թրթուրը Արդեն դարձած էր չափահաս մեղումը։ Մեր մեղուն զայն կտիդեր, որ իր փճիչեն դուրս կսողար։ Հանգարց ան լսեց սոսկալի աղմուկը։ Գրր։ Ավազագն է։ Բորաց մեղուն։ Արջմներ, որ գործեր խորոչեն մեղր կողնալ։ Գրր մրմրտաց արջը ջանգրդելով ծառը Բահակ մեղուն չեր դեսած Փայց մեր մեղուն դեսավ զայն Մեր մեղուն դուրս ծրավ եւ խայթեց արջը ճիշտ անոր թուրչեն Ույ կորած արջը Ույ եւ ույ ворնած թարցյալ արջը եւ բազմաթիվ մեղուներ փետագեն դուրս տրան եւ խայթեցին զայն Եվ այսպեսով փախավ արջը։
Tapuhin, Havgiknera, Terturnera, Merunera, Yev Megra, Abahove in Tartial. Hin Zarin Horochin, Mechkatnevor Petaga, Harager Hima. Jamanaga Hasadzer Hankestanalu. Vare, Tartial Pasmasbar Orma Bidalar, Polorin Hamar. Pari, Ungentrutun.